Մեկնաբանություններում գրեք, թե նման գեղեցիկ առանձնատունը ինչքան կարժենա ընդհանուր 1300 քառակուսի մետր հողատարածքով Նոր Նորքի երկրորդ զանգվածում։ Առանձնատան հետ նաև վաճառվում է 365 քառակուսի մետրանոց կոմերցիոն տարածք։ Սա տան առջևի հատվածն է, շատ բարեկարգված, գեղեցիկ, ունենք շատ տույաներ։ Սա տան կողային հատվածն է, որը տանում է դեպի ավտոտնակ, բայց այստեղ էլ կարող եք շատ հանգիստ մի քանի մեքենա կայանել։ Տան ետնամասն էլ է շատ գեղեցիկ, բարեկարգված ծառերով, ծաղիկներով, մեծ լողավազանով, ամառային խոհանոցով, մեծ հյուրասենյակով և շոգեբաղնիքով ու սանհանգույցով։ Առանձնատունը բաղկացած է երկու բնակելի և մեկ նկուղային հարկից, իսկ ընդհանուր մակերեսը 430 քառակուսի մետր է։ Գնանք նայենք։ Առաջին հարկում ունենք մեծ նախասրահ, հեռուստացույցով և բազմոցով։ Մեծ առանձնացված հյուրասենյակ բնական լուսավորությամբ, ի դեպ հատակն էլ բնական փայտ է։ Ավելացնեմ նաև, որ տունը վաճառվում է ամբողջ գույք տեխնիկայով։ Առաջին հարկում նաև ունենք աշխատասենյակ, որը կարող է ծառայել որպես ննջասենյակ։ Իսկ այստեղ մեր ընդհանուր սանհանգույց լոգասենյակն է, որտեղ տեղադրված է վաննա։ Առանձնացված մեծ խոհանոցն է թանկարժեք գույք տեխնիկայով, իսկ այստեղից ունենք ելք դեպի տան ետնամաս։ Ի դեպ, աստիճանները բնական քարից են։ Երկրորդ հարկում ունենք ընդհանուր 4 ննջասենյակ։ Սա երկրորդ հարկի մեծ ննջասենյակներից մեկն է իր զգեստասենյակով և լոգասենյակ սանհանգույցով։ Սա երկրորդ ննջասենյակը զգեստապահարանով, սանհանգույց լոգասենյակով, մեծ մահճակալ պահարաններով և ելքով դեպի բաց պատշգամբ, որտեղից տեսարան է բացվում դեպի բակային հատված։ Սա արդեն թվով երրորդ մեծ ննջասենյակը լոգասենյակ սանհանգույցով, մեծ զգեստապահարանով ու այստեղ ունենք ելք դեպի բաց պատշգամբ ու այստեղից երևում է արդեն առանձնատան ետնամասը։ Սա էլ վերջինը, էլի մեծ լուսավոր, եթե նկատեցիք, բոլոր սենյակները ունեն սանհանգույց լոգասենյակ, իսկ դա առավելություն է։ Սա նկուղային հարկն է, այստեղ ունենք խաղային սենյակ, կինոդիտման հնարավորություն, լոգասենյակ սանհանգույց և առանձին չորանոց։ Սա առանձին կոմերցիոն տարածքն է, որի մասին ասել էինք ձեզ, ու այստեղից ունենք մուտք դեպի ամառային խոհանոց։ Ներկա պահին աշխատում է որպես ավտոսպասարկման կենտրոն, հնարավորություն ունեք գնել առանձնատան հետ միասին կամ առանձին։